Բարև ձեզ, մեր պայքարն է եւ շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Հիշեցնեմ, որ այս վերջին մի քանի հաղորդում մենք խոսում ենք հայկական քաղաքական էլիտաների դիրքորոշման մասին 2020 թվականի պատերազմին ընդառաջ եւ 20 թվականի պատերազմի ընթացքում անցած երկու հաղորդումը որոշակի արդեն նախնական չէ, բավականին կոնկրետ զրույցել ենք նախ սկզբում ոչ իշխանական ուժերի դիրքորոշման հետ կապված եւ շարունակելու ենք դա, այդտեղ բավականին նյութ կա, սա մեծ հաշվով դեռ առաջին խոսակցություններ, անցած անգամ որոշ չափով ամփոփեցինք իշխող ուժի դիրքորոշումները պատերազմին ընդառաջ երկու տարվա կտրվածքով 18-ից 20 թվականներ եւ այս թեման էլի շարունակելու ենք, որովհետեւ այդտեղ էլ բնականաբար նյութ կա։ Այսօր մի քիչ այլ տեղից եմ ուզում սկսեմ, չնայած էլի նույն կոնտեքստի մեջ է, բայց մի քիչ այլ դերակատարից, արտաքին դերակատարից եմ ուզում սկսել։ Պատերազմից օրեր առաջ, սեպտեմբերի 20-ին 2020 թվականին Իլհամ Ալիևը հանդես եկավ հայտարարություններով, կհիշեք երևի շատերը այդ հայտարարությունները, մեծ բավականին տեքստ էր, բայց այստեղ էականը տվյալ խոսակցության համար փորձենք առանձնացնել։ Իհարկե ընդհանուր առմամբ բնականաբար փորձում էր արդարացնել արդեն գալիք պատերազմական գործողությունները, պատերազմը սկսելը, մեղադրում էր Հայաստանին, նույնիսկ զգուշացնում էր ՄԱԿ-ին, միջազգային հանրությանը, որ սպասվում է Հայաստանի ագրեսիա, ամեն ինչ վկայում է նրա մասին, որ Հայաստանի ագրեսիա լինելու, սա բնական է, հասկանալի է, մարդը պատերազմ է սկսում, պետք է ամեն գնով արդարացնի, բնական որ միայն Ալիևի հայտարարությունները չէին, նաև արտաքին գործերի նախարարություն եւ այլն, բայց սրա մասին հիմա չենք խոսում, սա այսպես ասած պատերազմի նախապատրաստման բնական փուլն է, բնական process-ն է, երբ որ դու պետք է գալիք պատերազմի առումով մեղադրես դիմացի կողմին եւ ամեն ինչ անես, որպեսզի ներկայացնես, որ ոչ պատերազմը սկսողն ես դու, ոչ էլ պատերազմի մեղավորն ես դու եւ այլն։ Սա այսպես ասած բնական քարոզչական քաղաքական նախապատրաստական փուլն է։ Բնականաբար այդ հարցում Իլհամ Ալիևին օգնել են եւ մինչեւ մա օգնում են հայկական քաղաքական գործիչները, որոնք նույնպես հիմնավորում են ամեն գնով, որ մեծ հաշվով Ադրբեջանը այդպես մեծ մեղքել չուներ պատերազմի մեջ, այլ Հայաստանից է հրահարվել եւ սկսվել պատերազմը, խոսել ենք սրա մասին, բայց Ալիևի խոսքերի մեջ առանձնացնենք այն էական մի հատ կետ, կամ երկու կետ, այդ 20 թվականի սեպտեմբերի 20-ի մասին է խոսքը, երբ որ նա ասում է, որ 2018 թվականի հեղափոխությունը, երբ որ եղավ, ընթացավ Հայաստանում, Ադրբեջանը ոչ մի կերպ չխոչընդոտեց, չմիջամտեց, չեզոք դիրք գրավեց, նկատի ունենալով իհարկե ենթատեքստով կամ կոնտեքստով, որ իրենք իհարկե որոշակի հույսեր էին կապում այդ հեղափոխության հետ, որ դա կնպաստի ճակերտավոր լուծմանը Արցախյան հարցի այնպես ինչպես իրենք էին պատկերացնում եւ հավելում է, որ հետագայում 2018 թվականի սեպտեմբերին կհիշեք երևի տենց մի հատ հանդիպում եղավ Փաշինյանի եւ Ալիևի միջեւ, այսպես կոչված Դուշանբե լիֆտի մեջ Դուշանբեում հանդիպումը, այն ժամանակ պաշտոնական տես տեղեկատվություն էր, որ կարճ խոսել են եւ Ալիևը սեպտեմբերի 20-ին այդ 20 թվականի մանրամասները ներկայացնում իր մեկնաբանությամբ իհարկե, որ այդ ժամանակ իրեն Փաշինյանը խնդրել է, որ ինքը հիմա չի կարող հարցի լուծմանը գնալ կամ ակտիվ վարել բանակցություններ, որովհետեւ ինքը խնդիր ունի երկրի ներսում, պետք է լուծի այսպես ասած նախկինների հարցը, որպեսզի նրանք չփորձեն առիթից օգտվելով ուրեմն իշխանապողություն անել եւ ոնց որ խնդրել է նաեւ այդ առումով Ալիևին, որ սահմանում իրավիճակը հանգիստ լինի եւ Ալիևը իր խոսքերով, իր ներկայացնելով համաձայնվել է, բայց այն պայմանով, որ իհարկե հետագայում դրանից բխած հարցը պետք է լուծի, որտեղ ասում եմ մեզ բնականաբար ձեռ չէր տալիս, որպեսզի սահմաններում շատ հանգիստ լիներ, որտեղ դա նշանակում է ստատուս քվոյի ամրապնդում։ Այդպես ուղիղ էլ ասում է։ Սա Ալիևի խոսքն է, հիմա իհարկե Ալիևի խոսքը հալած յուղի տեղ ընդունելու խնդիր մենք չունենք, բայց պետք է ստուգենք մանավանդ այսքան տարի անց փաստերով, որ մասը այստեղ կարող է համապատասխանել փաստերին, ինչը բնականաբար այս մեր մեծ թեմայի համար կարևոր է ներքին ուրեմն խաղացողների, Հայաստանի ներքին խաղացողների դիրքորոշման հետ կապված։ Առաջինը խոսքը, երբ որ խոսում է 2018 թվականի իրադարձություններում Ադրբեջանի չեզոք, այսպես ասած, դիրքորոշման մասին, այն իմաստով, որ իրենք այդ ընթացքում սահմանային լարումների չեն գնացել, ինչ որ բաներ չեն արել, որը ընդհանրապես գիտեք, այդպես հաճախ լինում էր եւ երբ որ Ադրբեջանում օրինակ իշխանապողություններ են եղել 90-ական թվականներին, դրանք հաճախ հետևել են ռազմաճակատում
մեր կողմից գործողություններին, բայց իդեպ եթե խորանալը մի քիչ հիշենք, նաև այդտեղ են դեպքեր եղել, երբ որ օրինակ Իլհամ Ալիևի հայրը Հեյդար Ալիևը պետք է գար իշխանության, Քելբաջարի ազատագրումից հետո եւ Աղդամի ազատագրումից առաջ այդ ընթացքում էր, այդ արանքում էր, այսպես ասած, մեր կողմից էլ էլի ռազմական գործողությունները դադարել էին եւ այսպես ասած այդ ժամանակ էլ ապահովվեց այնպիսի իրավիճակ, որպեսզի կարողանան ուրեմն Ադրբեջանում հանգիստ այդ հեղաշրջումը կատարեն առանց ռազմաճակատին սա ուղղակի պատահական կարելի ասել հիշեցի, բայց հետաքրքիր զուգահեռ է, որովհետև սա այսպես ասած տեխնոլոգիա է, որը կիրառվել է նաև մեր կողմից, իհարկե մեր կողմից ասելով էլ դա մենակ մենք չէինք, բնականաբար նաև այդտեղ նաև Ռուսաստանի դերն է եղել, որ Հայաստանի իշխանությունը, կառավարությունը այդ ընթացքում իրեն այսպես ասած զսպված է պահել ռազմաճակատում, ապահովելու համար իշխանության փոխանցումը Հեյդար Ալիևին, այսինքն սա այսպես ասած հին բարի տեխնոլոգիաներից է եւ ճիշտ է, այլ բան է, որ Հեյդար Ալիևը հիմա մի քիչ շեղվում եմ, բայց ես երևի զուգահեռ հետաքրքիր է, Հեյդար Ալիևը ամրապնդելով իր իշխանությունը ամենևին էլ հետագայում այսպես ասած խաղաղության ճանապարհով չգնաց, ինչպես երևի ենթադրվում էր, որ այսպես որոշակի շնորհակալություն կամ գին պետք է վճարի, այլ ճիշտ հակառակը։ Հիմա սա բան էր։ Ինչ վերաբերում է վերադառնալով մեր այս 2018 թվականի իրադարձություններին, այստեղ փաստ է, սա ինչ որ ասում է Իլհամ Ալիևը, խնդիր չկա իրեն հավատալ կամ չհավատալ, որովհետև դա փաստ է իսկականից եւ մենք դա արձանագրել ենք հենց այս մեր շարքում դեռ անցյալ տարի, երբ որ 18 թվականի այսպես կոչված հեղափոխությունից խոսում ենք, մենք իրականում այս փաստը արձանագրել ենք, ուղղակի հիմա հարկ կա վերադառնալ եւ մի քիչ արդեն նախապատերազմյան կոնտեքստում ավելի ամփոփ, ավելի այսպես բան ներկայացնել, որ իրոք հետաքրքիր կողմերից էր 2018 թվականի հեղափոխության, որ Ադրբեջանի կողմից չեղան մեծ հաշվով որևէ կամ ընդհանրապես ճակատում չեղան ինչ որ սադրիչ գործողություններ, որը օրինակի համար 2008 թվականին, երբ որ էլի շատ ուժեղ ընդդիմադիր շարժում էր Հայաստանում, հիշում եք, գիտեք բոլորդ, ճիշտ է, դա չհասավ իշխանապողության, չհասավ հաջողության, բայց հենց այդ ժամանակ մարտի 1-ին 2-ին հենց կարծեմ, եթե չեմ սխալվում, եղան խոշոր սադրանքներ Արցախում Արտակերտի ուղղությամբ, այսինքն դա այսպես ասած դա էլ իր հերթին, ինչպես որ ասենք այդ սովորական տեխնոլոգիա է, սա էլ իր հերթին, այսպես ասած, ոչ շատ արտառոց երևույթ էր, որ եթե այս երկու երկրներից մեկում ներքին ինչ որ իրադարձություններ են տեղի ունենում, ապա ռազմաճակատում հաճախ իրավիճակ է լարվել։ Հիմա 2018-ին դա տեղի չունեցավ, բացարձակապես ճիշտ է։ Պետք է ասել, որ 2018 կներեք թվականի մայիսի ընթացքում ամեն դեպքում որոշ դիրքերի կարևոր բարելավում տեղի ունեցավ Ադրբեջանի կողմից Նախճեվանի ուղղությամբ հատկապես, բայց սա էլ հետաքրքիր թեմա է, իհարկե հետաքրքիր նյուանսեր կարելի է վերլուծել, բայց հիմա երևի դրա ժամանակը չի, ես ամենայն դեպս չեմ երևի չեմ համարձակվի այստեղ ինչ որ խորը եզրակացություններ անել, բայց ամենայնպես ընդհանուր առմամբ իրոք այստեղ խնդիր ճիշտ էր ասում Իլհամ Ալիևը, որ իրոք Ադրբեջանի կողմից այդ այսպես ասած չեզոքությունը ապահովեց, բայց հետաքրքիր է, որ նաև այստեղ մենք չմոռանանք ու էլի ժամանակին արձանագրենք, որ մենակ Ադրբեջանի կողմից չէր։ Նաև մենք արձանագրել ենք, որ շատ կարևոր էր, որ նույնպիսի ըստ էության չեզոք վերաբերմունք կար Ռուսաստանի կողմից եւ դա էլ շատ ուշագրավ փաստ է, որովհետեւ մենք գիտենք, որ սովորաբար նման դեպքերում, երբ որ հեղափոխական շարժումներ են լինում, զանգվածային մեջ շարժումներ են լինում եւ առավելևս հետսովետական տարածքում, էլ չեմ ասում, որ հետսովետական տարածքից դուրս են, բայց հատկապես հետսովետական տարածքում գիտեք, որ Ռուսաստանի արձագանքը սովորաբար լինում է բավականին սուր, ընդգծված եւ բացասական։ Իսկ այստեղ ոչ պետական մակարդակով, ոչ էլ ուղղակի քարոզչական մակարդակով նման ոչ մի բան չկար, այսինքն այնպես էր կարծես դե հա հիմա ինչ ա եղել հեղափոխություն է տեղում Հայաստանում, Ռուսաստանն էլ դե ինքը տենց հարգում է ընդհանրապես ժողովուրդների կամքը եւ հատկապես հայ ժողովրդի կամքը եւ այսպես ընդգծված չեզոք վերաբերմունք չկար իհարկե նաեւ պաշտոնական աջակցություն կամ քարոզչական աջակցություն, բայց ընդգծված չեզոք վերաբերմունք սա իհարկե շատ խոսուն է, շատ խոսուն եւ կարեւոր փաստ է եւ շատ կարեւոր է, որ
երկուսի կողմից, եւ Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից այդ դիրքորոշումը ըստ էության նույնական էր, որտեղ մենք հասկանում ենք, կարիք չկա հավելյալ անգամ ապացուցելու, որ այս ժամանակահատվածում ընդհանրապես եւ Արցախյան պատերազմի հետ կապված հատկապես այս փուլում ռուս-ադրբեջանական շահերը համընկնում են եւ ըստ էության գործում է ռուս-ադրբեջանական դաշինք, գործել է եւ ինչեւ հիմա էլ գործում է, փոխ համաձայնեցված է քաղաքականությունը, որտեղ կան ընդհանուր շահեր։ Սա իհարկե պատահական չի եւ շատ կարեւոր համընկում է իրավիճակը հասկանալու համար եւ եւս մի անգամ արձանագրելու համար արդեն այս պատերազմի 20 թվականի պատերազմի կոնտեքստում, որն էր ընդհանրապես 18 թվականի հեղափոխության էությունը։ Ես նկատի չունեմ ժողովրդի կողմից դրա մեջ ներգրավվածության էությունը։ Բնականաբար բոլորս հասկանում ենք ժողովրդի կողմից շատ արդար եւ ազնիվ մոտիվացիա էր, արդար եւ ազնիվ մղումներ էին, ոչ մեկ կարիք չկա ապացուցելու, որ իսկականից հայ ժողովուրդը այդ հոգնածությունը, այդ դժգոհությունը, սրա մասին էլ խոսել ենք, ուներ, այդ իշխող համակարգից, որը կարի եւ կուտակվել էր ոչ միայն տարիների, տասնամյակների ընթացքում, սկսած դեռ 90-ական թվականներից, տարբեր դերակատարներ են եղել ընդդիմադիր տարբեր գործիչներ, բայց այդ ընդհանուր այդ պետությունից, պետական համակարգից, կառավարման ձևից այդ դժգոհությունը ինքը տարիների, տասնամյակների ընթացքում կուտակվել է։ Խոսքը բնականաբար ժողովրդի մասին չի, բայց խոսքը այդ հեղափոխության ավելի, այսպես ասած, էլիտար մի կողմից, եւ մյուս կողմից արտաքին առումների մասին է եւ այդտեղ միանշանակ է, լավ չասենք միանշանակ է, բայց եւս մի անգամ այս երկու փաստերի արձանագրումը թույլ է տալիս ուրեմն ախտորոշել, որ մեծ հաշվով 18 թվականի հեղափոխության էությունը դրա արտաքին տեսակետից, այսպես լավ ասենք, գեոպոլիտիկ, չեմ սիրում նման բառեր օգտագործել, չարաշահել, բայց այդ իմաստով ինքը իհարկե նախ եւ առաջ եւ առաջին հերթին կապված էր Արցախյան խնդրի հետ եւ լայն իմաստով Հայաստանի անկախության խնդրի հետ, որտեղ ասել են, որ միայն Արցախյան խնդիր չէր, բայց տվյալ դեպքում ավելի sense բարձ լեզվով ասելու համար Արցախյան խնդրի հետ այդ հեղափոխությունը ոչ թե ուղղակի տենց ներքին շարժում էր, ներքին պորտքում էր, այլ ինքը իր էությունը հենց կախված էր Արցախի շուրջ զարգացող եւ իրադարձությունների հետ եւ 16 թվականին եղած պատերազմի եւ 20 թվականի նախապատրաստվող պատերազմի հետ։ Սա կրկնում եմ էությունն էր այդ հեղափոխության, այդ շարժման, այդ հարցը ճակերտավոր պետք է լուծվեր Արցախյան հարցը դեռ 16 թվականից եւ 16 թվականի պատերազմի նպատակն էր հենց դա, որպեսզի կարճատև ռազմական գործողությունների միջոցով փորձեն Հայաստանին պարտադրել այդ ճակերտավոր լուծումը, ռուս-ադրբեջանական լուծումը, Թուրքիան հետո է ավելի ակտիվ միանում այս process-ին, առայժմ մենք կարող ենք 16 թվականի դրությամբ խոսել, վստահորեն գոնե խոսել միայն ռուս-ադրբեջանականի մասին, բայց թուրքական գործոնը նույնպես շատ շուտով պետք է միանա, սրա մասին ենք խոսել։ Այդ լուծումը, այսինքն այն ինչ որ մենք ասել ենք, հա, այդ սխեման, այսինքն հայկական Արցախը բաժանել Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև, դա կարծում եմ էլի բավական այդպես վստահությամբ ենթադրվում էր, որ հենց 16 թվականի պատերազմից անմիջապես հետո էր պետք է պարտադրվի, պետք է արվի, գիտենք որ դա չեղավ, հարցը ձգվեց, չնայած այդ ընթացքում անընդհատ այսպես ոնց որ անընդհատ օդում կախված լուրեր էին, որ հեսա ուր է, օրինակ մեկը 16 թվականի սեպտեմբերին, հոկտեմբերին էլի քաղաքական շրջանակներում շատ ակտիվ խոսում էին, որ վերջ, արդեն վերջնական լուծված ամեն ասենց վստահելի աղբյուրներից գիտենք, որ հեսա ուր ստորագրվելու է, բայց գիտենք, որ հարցը 2 տարի ձգվեց եւ այդպես էլ այդ այսպես ասած լուծումը չեղավ եւ հետո եղավ 2018 թվականը, որը արդեն անմիջական այս շղթայի մասն է, այսինքն լուծումը չեղավ եւ կարող ենք ենթադրել հենց այդ պատճառով էլ եղավ 2018 թվականի հեղափոխությունը։ Ոչ թե այդ պատճառով ինքը եղավ այն իմաստով էլ եմ ասում ժողովրդի մասնակցության, այլ այդ պատճառով էր, որ 2018 թվականի հեղափոխությանը եղավ հենց այսպիսի արտաքին արձագանք Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից եւ էլիտար խմբերի հենց այնպիսի ներգրավվածություն, որպեսին եղավ, որովհետեւ խոսել ենք նաեւ նրա մասին, որ հետաքրքիր կերպով, զարմանալի կերպով ռուսական կողմնորոշում ունեցող կամ այդպիսին ընկալվող գործիչների շատերը, ականառու դեմքերի շատերը ուղիղ կամ անուղղակի
նայած ով ոնց մեկնաբանի, մասնակցություն, աջակցություն են ունեցել այդ հեղափոխությանը, հիմա իրենք շատերը փորձում են դաժխտել, բայց մենք դա լավ հիշում ենք, այսինքն հարցը միայն այն չէր, որ Ռուսաստանի կողմից այսպես չեզոք դիրքորոշում կար, այլ որ ներսում նրանք ովքեր ընկալվում էին եւ հիմա էլ ընկալվում են որպես հենց ամենառուսական գործիչները Հայաստանում, նրանք այսպես ասած ոգևորություն էին մեծ ապրում 18 թվականին նույնպես ոգևորություն էին ապրում, եւ այդ ոգևորությունը ի տարբերություն ժողովրդի ոգևորության մի քիչ այլ որակ ուներ, այդ անկեղծ էյֆորիան չար, այլ ավելի շատ իրենց քաղաքական հաշվարկներն են եւ իրենց հասկանալը թե ինչ է իրականում խորքային տեղի ունենում։ Նաեւ այստեղ իհարկե մի քիչ հարցականի տակ է մնում եւ վերջնական ես պատասխան չունեմ Սերժ Սարգսյանի այստեղ դերի եւ դիրքորոշման առումով, հա, որովհետեւ այն ժամանակ անկեղծ ասած ես մտածում էի, որ Սերժ Սարգսյանը 16-18 թվականների մասին է խոսքը, ես այն ժամանակ մտածում էի, որ իհարկե շատ բացասական վերաբերվելով իր կառավարմանը, իր այսպես ասած ոչինչ կառավարման, իրանց այդ համակարգին, կոռուպցիոն բոլոր այդ դրսևորումներին, ընտրակեղծիքներին եւ այլն, բայց ես ենթադրում էի, կարծում էի, որ չգիտեմ որքանով միամտաբար, հավանաբար բավականին միամտաբար, որ ինքը պատրաստ է ոչ միայն ուղղակի այսպես ասած խուսանավել այս հարցում ժամանակ ձգել, այլև հարկ եղած դեպքում պատրաստ է ամեն ինչ անել, որպեսզի պաշտպանել Արցախը, պաշտպանել Հայաստանը եւ այդպես էի մեկնաբանում իր քաղաքականությունը։ Հիմա որն էր իր դերը եւ դիրքորոշումը, այստեղ լավ հարց է, որին էլ եմ ասում վերջնական պատասխան չունեմ։ Հիմա ինքը ասում է այդ post factum արդեն, որ ինքը պատրաստ էր ուրեմն այդ ստորագրել այդ կարգավորումը եւ հենց դրա համար էլ ուրեմն ընտրվում էր վարչապետ 2 ժամկետ նախագահ լինելուց հետո։ Ես չգիտեմ, իսկ ինչներ իրան խանգարում դա անել առանց վարչապետ ընտրվելու, թեկուզ իր նախագահական ժամկետի ավարտին, սա իհարկե հարց է մնում, ոչ այդքան հասկանալի է ինչու էր պետք դրա համար վարչապետ ընտրվել։ Ինքը այդպես է ամենայն դեպս բնդում, բայց փաստը մնում է փաստ, որ նա չի ստորագրել ոչինչ բան եւ գնացել է։ Հիմա էլի կարող է հարց ցակել գնացել է այսպես ասած պայմանական ասած կամովին, այսինքն այնպես է արել, որ արտակուստ երևա, որ ինքը ճնշման տակ գնացել է, թե իսկականից ասենք այդ ճնշումը եղել է, ինքը չի դիմացել, գնացել է, նման պլան չի ունեցել գնալու, այս էլ է մնում հարցականի տակ։ Ամենայն դեպս այստեղ էլի ինչ որտեղ այդ փաստը, եթե վերցնենք փաստերով կրկնվում է ինչ որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանի պատմությունը 1998 թվականի, որ նույնպես այսպես ասած ցանկանում էր լուծել Ղարաբաղյան հարցը, ճիշտ է, ինքը դա ոչ թե post factum էր ասում, այստեղ առավելություն ունի Սերժ Սարգսյանի նկատմամբ, այլ ինքը դա ասում էր հենց նախագահ լինելով այդ դիրքից, Սերժ Սարգսյանը նախագահ լինելով մեզ նման, ասենց ասած ուղիղ տեքստով նման բան չի ասել, հետո է ասել, արդեն պատերազմից հետո կամ իր իշխանությունից զրկվելուց հետո, բայց հիմա ասենք այդ տարբերությամբ, այդ էական տարբերությամբ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը post factum չի խոսել դրա մասին, ամեն դեպքում ինքն էլ այսպես ասած չի կարողացել իր ասելով դա անել, չեն թողնել իրան դա անել, չգիտեմ, չար ուժերը, այդ թվում հենց նույն Սերժ Սարգսյանը տվյալ դեպքում այնպես են արել, որ իրան զրկել են իշխանությունից եւ Ղարաբաղյան հարցը չի լուծվել։ Հիմա այդպես է պնդում, իսկ թե ինչպես է, այդտեղ տարբեր վարկածներ իհարկե կան, որոնց մասին նույնպես խոսել ենք։ Ամեն դեպքում սա մենք կարծում ենք վերջնական դեռ երկար ժամանակ կարող է չիմանանք, բայց եթե փաստերով խոսենք, փաստը նա է, որ Սերժ Սարգսյանը գնաց եւ որքան էլ ցանկություն ուներ ինչ որ բան ստորագրելու, չստորագրեց եւ եկավ արդեն այս նոր հեղափոխական իշխանությունը եւ փաստը նաեւ այն, որ այդ process-ին Սերժ Սարգսյանի գնալու եւ նոր իշխանության ձևավորվելու որևէ կերպ արտաքին ուժերը, որոնք կարող էին, եթե ոչ խոչընդոտեին, ապա ուժեղ, այսպես ասած, մեկը քարոզչական մակարդակում, մյուսը նաեւ ռազմական սադրանքների մակարդակով կարող էին փորձել խոչընդոտել կամ օգտվել առիթից, իրենք դա չեն արել։ Չակերտավոր պոպուլար թեմա կա, վիճում են երկրորդ եւ երրորդ նախագահի կողմնակիցները, թե Նիկոլին ով բերեց, այդ հարցը տենց բան են անում, իհարկե ինձ եթե հարցնեք
Սա երկու շատ լուրջ շեղում է մեր թեմայից, բայց ամեն դեպքում մեկ-մեկ երևի թույլատրելի է։ Ինձ եթե հարցնեք, ես իհարկե կասեմ, որ երկրորդ նախագահը, եթե ինչ-որ մեկը բերել է նրանցից, հենց իրենք են բերել, ավելի շուտ երկրորդ նախագահը, քան երրորդ նախագահը, այսինքն ավելի շուտ Քոչարյանը, քան Սերժ Սարգսյանը, որովհետև երկրորդ նախագահի կողմնակիցների մասնակցությունը, ոգևորությունը ուղղակի անուղղակի սեփական աչքերով ենք տեսել, հիշում ենք, եւ այդ ֆորմուլան կոնսենսուս -1 առաջին հերթին հենց իրենց կողմից էր իդեպ ձևակերպվել, որքան ես հիշում եմ, այսինքն Սերժ Սարգսյանից բացի մնացած բոլորը պետք է միավորվեն։ Այդ իմաստով իհարկե ավելի շատ իրանք, բայց Սերժ Սարգսյանի առումով այստեղ միևնույն է հարց է մնում, թե արդյոք այդ իրա գնալը հաշվարկած էր իրա կողմից, որպեսզի ինքը չլինի ստորագրողը այդ թղթի, թե հաշվարկված չէ, այս հարցը մնում է։ Բայց եթե ավելի սենց այս մեր թեմայի շրջանակներում եւ մի քիչ ավելի ու չասեմ լուրջ, որովհետեւ սա էլ էր լուրջ, բայց մի մակարդակ ավելի, այսպես ասած, լուրջ փորձենք պատասխանել, ապա համենայն դեպս այն արտաքին ուժերը, որոնք չեն խոչընդոտել այս ամեն ինչին, նույնպես կարող են համարվել իշխանության բերողներ։ Իհարկե, այստեղ էլ հարցեր կան, որոնց ես չեմ ուզում պատասխանել, ես հասկանում եմ, որ ուրեմն նրանք ով հաղորդումը նայում են, իրենց կուզենային եւ ավելի հետաքրքիր կներ, որ այսպես ուղղակի այս հարցերին պատասխանեի այսպես միանշանակ 100%, բայց մեր այս ձևաչափը այդպեսին չի, մեր այս ձևաչափը սա հրապարակախոսական չի վերջո տես բառեզբուն իմաստով, մենք փորձում ենք հնարավորինս զգուշ եւ ճշգրիտ վարվել իրականության հետ եւ շատ հարցեր տալիս ենք, բայց միանշանակ պատասխաններ չունենք եւ չենք կարող ունենալ, նաև այդտեղ պատասխանատվության խնդիր կա։ Չգիտենք հիմա իրանք այդ երբ որ այդ process-ը հեղափոխական առնվազն չէին խանգարում դրանից, ես կարծում եմ նաև չխանգարելուց բացի նաև աջակցում էին էլի ուղակի կամ անուղակի եւ ողջունում էին, այսպես ասած, իրանք նկատի ունեին հենց կոնկրետ Նիկոլ Փաշինյանին բերել իշխանության, թե որևէ այլ մեկին, այստեղ էլ հարցեր կան, Նիկոլ Փաշինյանը, ես օրինակ այն ժամանակի սկզբանե 18 թվին ընկալել եմ ավելի շատ, որ Նիկոլ Փաշինյանը այսպես ասած հարսանիքի թամադա էր, որը հետո դարավ փեսա, բայց կարող է եւ այդպես չի եղել, կարող է իմ ընկալումը սխալ եղել եւ հենց սկզբից էլ ենթադրել են, որ բերեն ինչ որ մեկին, որին ստորագրել կտան եւ հետո արդեն կբերեն բուն իրանց ավելի հարմար այսպես ասած ընկալելի մարդուն, որը արդեն կասի դե ես ինչ անեմ։ Հա հիմա չգիտեմ, այս սրանք էլ են հարցեր մնում, փաստն է, որ այս հեղափոխության էությունը դա էր, իսկ ինչ վերաբերվում է ուրեմն շարունակությանը Ալիևի այդ պատմության, այդ պնդման, որ արդեն Դուշանբեում իրենք հանդիպում են եւ ոնց որ Փաշինյանը Իրանի ժամանակ է խնդրում, որպեսզի դե ներքին հարցեր լուծի եւ հետո արդեն խոսան այդ ճակերտավոր կարգավորման մասին եւ Ալիևը այդ ժամանակը տալիս է, էլի չենք կարող հիմա Ալիևի պատմածը մեզ համար չի կարող այդպես 100%-անոց հիմք լինել, բայց էլի այստեղ եթե փաստերը փորձենք նայել, իսկապես ոչ միայն հեղափոխության բուն այս ընթացքում, այլև երկար ժամանակ, 1 տարի եւ միգուցե ավել, հիմա արդեն հստակ կարող է չհիշեմ, բայց երկար տևական ժամանակ, մի տարին հաստատ, իրոք, այսպես ասած, իդեալականին մոտ, սենց խաղաղ, խախանդ վիճակ էր ճակատում, կամ ինչպես մեր մոտ ասում են սահմանին, այնպիսի իրավիճակ, որ չէր եղել երևի տարիների ընթացքում, նույնիսկ գուցե 94 թվականից, դե սա արդեն թող ասեն ավելի կոնկրետ զինվորականները, բայց ամենայնիվս այնպիսի իրավիճակ, որ 2010-ականներին չի եղել, 2010-ականների սկզբից չի եղել, որտեղ անընդհատ դեռ մինչև 16 թվականը հիշում եք գնալով ավելի տես դիվերսիոն գործողություններ էին ավելանում, ավելի սրվում էր եւ այլն, եւ այդպիսի հանգիստ իրավիճակ, որքան ես եմ հիշում, չի եղել, որքան եղավ 18-ից 19 թվականներին, եւ սա իհարկե նույնպես խոսում է ի նպաստ նրա, որ իրոք Ալիևը այս ասացի մեջ առնվազն ճշմարտության տար կա։ Սա այսպես ասած են, ոնց որ ասում են փոթորկից առաջ լռություն, հա, բայց դա բնականաբար չէր կարող ուրեմն չլինել, այսպես ասած որոշման արդյունք։ Իհարկե եղել է որոշման արդյունք եւ Ալիևը բացահայտում է, ասում է, այո, մենք ոնց որ նման
Ես համաձայնվել եմ նման որոշման հետ, բնականաբար, հա, եւ ինչն եմ ես հիշում, միշտ ես հաճախ եմ սա հիշում, որտեղ իմ համար ապշեցուցիչ բաներից էր, փաստերից էր նաեւ այն ժամանակ դեռ, որ կարծեմ մի տարի էր լրացել այդ Նիկոլենց կառավարության, մի տարի էր թե 100 օր էր, չեմ հիշում, ինչ որ ամփոփում էին, որ ինչ արդյունքներ են իրենք հասել այդ ժամանակահատվածում 19 թվականին դա պետք է լիներ եւ ուրեմն այտենց չգիտեմ կհիշեք թե չասենց կետեր էին թվարկում թե ինչ են արել իրանք այդ մի տարվա մեջ կամ 100 օրվա մեջ իրոք հիմա չեմ հիշում ինչ որ մի այդպիսի հոբելյանական այսպես ասած ժամկետի մեջ բազմաթիվ այտենց կետեր էին թվարկում են կարել են ա եղել է սա եղել տնտեսական աճ է այն եւ կետերի մեջ գրված էր որ սահմանին ոչ մի կրակոց չկա։ Եվ ես հիշում եմ հենց այդ ժամանակ ոնց ականջս սաղոցեց, որ ախր չի կարելի նման բան անել, որովհետև ասենք հասկանալի է, որ նման ուրեմն այդպեսի ամփոփումները, կետերը իրանք որոշակի դեմագոգիայի տար կարող են պարունակել, չնայած ցանկալի է չպարունակեն, բայց լավ որոշակի գովազդային տար ներելի է երևի որ պարունակեն, բայց մտցնել որպես ձեռքբերում որտեղ դա ակնհայտ էր, որ իրանց ձեռքբերումը չէր, եւ որ Ալիևը չէր կրակում, հաստատ իրանց իրուն աչքերի խաթր չէր կրակում, եւ դա իրենց քաղաքականությունից ոչ մի կերպ չէր բխում, եւ պետք է ակնհայտ լիներ ցանկացած պատասխանատու քաղաքական գործչի համար։ Մի կողմ թողած որ իրանք գիտեին թե ինչի դիմացա դա, բայց նույնիսկ եթե ենթադրենք այսպես որ չգիտես ինչի դիմացա դա, հասկանալի ինքնին պարզ պետք է լիներ, որ նման լռություն է նման անդորը նման խաղաղությունը չի կարող գին չունենալ եւ այդ գինը պետք է լուրջ գին լինի որտեւ եթե սահմանին այդքան հանգիստ է եւ հանգստության ապահովողը բնականաբար Իլհամ Ալիևն է ոչ թե Հայաստանն է այնպես չի որ Հայաստանը մինչեւ այդ ինչ որ այդքան սադրանքներ էր անում կամ կրակում էր Իլհամ Ալիևն է հասկանալի է որ նա դա այսպես ասած ձրի չի անում եւ դա մտցնել եւ ժողովրդին ներկայացնել որպես ձեռքբերում իհարկե շատ էժան դեմագոգիկ եւ այսպես անպատասխանատու հնարավոր, բայց խնդիր չկա, իրանք նման խնդիրներ չեն ունենում, հիմա արդեն հաստատ գիտենք, այն ժամանակ դեռ կարող է զարմանանք, հիմա արդեն դա զարմանալի չի։ Էլի որպեսզի չհենվենք մենակ Ալիևի խոսքերի վրա, տվյալ դեպքում, որտեղ պետք չի մենակ Ալիևի խոսքերի վրա բնականաբար հենվել, բոլոր դեպքերում պետք է վերլուծել, փաստերը նայել, տեսնել ինչն է համապատասխանում, չէ, ինչը մեզ համար օգտակար գիտելիք կարող է լինել, սա նաև Հայաստանի կառավարության, այսպես ասած, պաշտոնական պնդումն է եւ փաստացի իհարկե այդ անդորը ինքը ունի շատ ծանր գին եւ այստեղ մենք էլի տեսնում ենք, հասկանում ենք, այն ինչ որ անցյալ անգամ խոսեցինք, մի հատ ուրիշ տեղից ենք գալիս էլի նույն այդ եզրակացությանը, որ բնականաբար նույնիսկ եթե վերլուծական կարողությունները այնքան թույլ էին այդ իշխող ուժի, որ չէին հասկանում, որ ուր է գնում 2016-ից հետո երկիրը, ել եմ շեշտում առնվազն 2016-ից, որ հետո չասեք, դե գիտեք ինչ չէ, 2014-ից, չէ 94-ից, չէ 88-ից, չէ 1721-ից, չէ Պապ Թագավորից, բնական է որ այդ շարքը անverջ կարելի ասել։ Ինչ որ պայմանական մի հատ կետ պետք է ընդունենք 2016 թվականից, եթե նույնիսկ այդ վերլուծականը չունեն, իրանք շատ լավ տեղեկացված են եւ գիտեին դեպի ուր է երկիրը գնում եւ ինչ ժամկետների մասին է խոսքը, բայց փաստացի իրենց քաղաքականությունից որևէ կերպ չէր բխում եւ իրենց քաղաքականությունը ավելի շուտ որևէ կերպ չէր բխում այդ իմացությունից, այլ այդ 2 տարին ուղղակի այն ինչ որ մնացել էր, կարող է 2 տարի էլ մնացած չլիներ, ոչ որ դա չէր կարող իմանալ, ինքը ամենաանպատասխանատու ձևով վատնվեց, մսխվեց եւ 2020 թվականին հայ ժողովուրդը, ցավոք սրտի, հենց ժողովուրդը իրականում ոչ թե իրենք այդ գինը մինչեւ հիմա չեն տվել, մինչեւ հիմա վայելում են այդ պաշտոնները, բայց հայ ժողովուրդը վճարեց 2018 թվականի այդ իր ոգևորության գինը, այդ գինը անմիջական էր, այսինքն կապը երկուսի միջև անմիջական էր եւ 2020, ինչպես որ 2018-ի հեղափոխությունը ճակերտավոր բխում էր 16 թվականի պատերազմից, այդպես էլ 20 թվականի պատերազմը 18 թվականի հեղափոխության արդեն անմիջական հետևանքներ եւ գինը վճարվեց այդ էյֆորիայի գինը շատ ցավալի է իհարկե, բայց դա անխուսափելի չէր, ես եմ նաեւ ուզում ասեմ, որպեսզի մենք այս ամեն ինչից այն եզրակացությունը չանենք, դե որ 18 թվին Պաստորին, եթե սա էր էությունը այդ
հեղափոխության, ուրեմն այդ ժողովրդի մասնակցությունը էլեական չէր, ոչ մի նշանակություն չուներ, նույն էր լինելու, կամ նաև եզրակացություն չանենք, որ եթե 18 թվի հեղափոխությունը ի դեպ չլիներ, չէր լինելու Արցախի շուրջ զարգացումներ, այդ թվում պատերազմ իհարկե լինել էր ուղղակի այլ ձևով եւ այլ պայմաններում, կամ միանգամից էին ստորագրելու, կամ չգիտեմ, էլի պատերազմ էր լինելու, բայց այս գինը, որը վճարվեց 20 թվին, սա ուզում եմ շեշտեմ, անխուսափելի չէր, որովհետեւ այստեղ գալիս է այս հեղափոխական իրավիճակների, այսպես ասած, հակասությունը ներքին դիալեկտիկան, որովհետև ես հիմա չեմ ուզում գնահատական տալ, թե չգիտեմ, օրինակի համար խոստում է տվել ինչ-որ Իլհամ Ալիևին, չի տվել, պահել է, չի պահել։ Իհարկե ցանկալի է նման խոստումներ չտալ, բայց ամենևս եթե նույնիսկ տվել է, ամեն դեպքում, այսպես ասած, թշնամուն խաբելու մեջ, խաբելը տենց մեծ մեղք չի, խաբելու մեջ չի, խաբելը տենց մեծ մեղք չի, ցանկալի է նույնիսկ թշնամուն տենց ուղիղ չխաբելու, որպեսզի հետո մեղադրանքի տեղ չմնա, բայց նույնիսկ եթե դա արել ես, դա մեծ մեղք չի, բայց մեղք է եւ հանցանք է բնականաբար, որ իմանալով այդ իրավիճակը չես ամեն ինչ արել, որպեսզի պատրաստ լինես հետևանքների, իսկ պատրաստ լինելու համար այստեղ ես էի ուզում շեշտեի, որ եթե այդ իշխանությունը հեղափոխական ինքը իրոք այս հարցում հենվեր ժողովրդի վրա եւ վարեր այն քաղաքականությունը, որը ոչ թե այսպես տարբեր էլի տար խմբերի մեջ անհասկանալի քաոտիկ այսպես մեկ խուսանավել, մեկ չգիտեմ ինչ որ մեկին բռնել, մեկին բաստոնել, մեկին չգիտեմ ինչ անել, այլ հստակ մտածված քաղաքականություն վարեր եւ հենվեր ժողովրդի վրա եւ իրոք իրեն դրսեւորեր եւ պահեր որպես ժողովրդի 80%-ի վստահությունը վայելող ուժ եւ ամբողջ էներգիան կամքը ինչքան որ ժամանակ էր մնացել 1 տարի, 1.5 տարի, 2 տարի ուղղեր միայն ու միայն այս պատերազմական իրավիճակին նախապատրաստվել ուրիշ հարց չկար։ Կարելի էր այդ ամեն ինչը հետագայում անել, բայց այդ մնացած փոքրիկ ժամկետում միակ բանը, որը արժանի էր ջանքի եւ ամենուրա ջանքի եւ միակ ջանքի, այդ պատերազմին նախապատրաստվելն էր ժողովրդական այդ աջակցության վրա հենվելով, այդ դեպքում ես վստահ եմ, ու սա ես չեմ ասում որպես ենթադրություն, ես վստահ եմ, որ ժողովուրդը չէր վճարելու գինը եւ մինչեւ հիմա մենք 2018 թվականն էլ դրական էինք հիշելու որպես տարի, որը հետագայում հեղափոխություն, որը հետագայում վերածվեց հաղթանակի, ի դեպ սա էլ ասեմ արդեն ավարտեմ, ցանկացած ընդհանրապես, չեմ հիշում մենք խոսել ենք սրա մասին, թե չէ, բայց սա կարևոր օրինաչափություն է։ Անկախ նույնիսկ այն կոնկրետ իրավիճակից, որում Հայաստանն էր 18 թվականին, կարող է նույնիսկ այդ իրավիճակներ չլիներ, բայց ցանկացած գրեթե լուրջ իրական հեղափոխություն ինքը ի վերջո բավականին արագ հանդիպում է այդ արտաքին մարտահրավերին եւ որպես կանոն արտաքին ուժերը հեղափոխություն արած հաղթանակած ներքին այդ հեղափոխության իմաստով հաղթանակած ժողովուրդների դեմ ցանցազերծում են պատերազմ։ Դա գրեթե ամենուրեք է ցանկացած քիչ թե շատ լուրջ, այսպես ասած ժողովրդական մասնակցությամբ հեղափոխություն վերցրեք, սկսած ֆրանսիականից վերջացած ռուսականով, պարսկականով, որ ուզում եք, քիչ բացառություններ կլինեն, քիչ են դրանք։ Արտաքին ուժերը միշտ փորձում են եւ ներքին ուժերի իհարկե նաեւ իրենց օգնում են այս հարցում սանձազերծել պատերազմ։ Եվ որպես կանոն են հեղափոխությունները, որոնք իրոք իրենց ոգով հեղափոխական են, իրոք հենվում են ժողովրդական ուժի վրա, մեծ դժվարություններով, սկզբում նահանջելով, պարտվելով, բայց ի վերջո հասնում են հաղթանակի։ Եթե հեղափոխությունը չի հասնում նաեւ արտաքին ռազմական հաղթանակի ինքը ըստեյության ձախողվում է, տապալվում է, ինչպես եւ եղավ մերում, եւ ոչ մի արդարացում չի ունենում։ Բայց հազվադեպ է լինում, որ կարողանում են հեղափոխություն արած ժողովրդին ծնկի բերել, պարտության մատնել, ստորացնել, դա հազվադեպ է լինում, մեր դեպքում եղավ, որովհետեւ իրականում այն մարդիկ, որոնք հայտնվեցին այդ պաշտոններում, իրենք փաստորեն ոչ մի նպատակ էլ մեծ հաշվով չունեն իրական հեղափոխության։ Իրենց բավական էր այդ պաշտոնները ստանձնել, իսկ իրական հեղափոխությունը իհարկե դա այն էր, ինչ որ պետք է նոր սկսվեր իշխանափոխությամբ, իրական վերափոխումը երկրի եւ արմատական եւ արագ վերափոխումը եւ ժողովրդի վրա հենվելը, ժողովրդի կամքի վրա հենվելը, ժողովրդին կազմակերպելը եւ այլն։ Մի խոսքով սրանք թեմաներ են բավականին բարդ, որոնք ես հասկանում եմ, որ մի քիչ մինչև հիմա նույնիսկ ցավոք այդքան լավ չեն ընկալվում Հայաստանում, բայց կփորձեմ էլի բացատրել, ինչքան որ փորձել եմ բացատրում եմ, էլի կփորձեմ բացատրել, բայց սա ես իմ հավատամքն է։ Այդ պարտությունը անխուսափելի չէր եւ հեղափոխությունը պարտադիր եւ կլիներ իրական հեղափոխություն, եթե մենք
հաղթանակ տանեինք, որը մենք կարող ենք տանեինք։ Ցավոք սրտի եղավ հակառակը, մենք 20 թվին գին վճարեցինք 18 թվի էյֆորիայի համար։ Այսքանը այսօր, կշարունակենք մյուս անգամ։